Սիրելի հեռուստադիտողներ, շարունակելով բարության և հայրենասիրության թեման, ուզում ենք անդրադառնալ ևս մի գեղեցիկ պատմության։ Լուսանկարիչ Գառնիկ Մելիք Կարապետյանը բազմաթիվ մրցույթների մասնակից է և դափնեկիր։ Նա Հայաստանում առաջինն էր, ում դիպլոմային աշխատանքը ֆոտոֆիլմ էր։ Իդեպ ես նույնպես բախտ եմ ունեցել աշխատել Գառնիկի հետ ներկայացման շրջանակներում և պետք է ավելացնեմ, որ ինքը շատ լուսավոր, շատ մտածող և ստեղծագործող մարդ էր։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, միշտ մարդը ապրում է այնքան, որքան նրա մասին խոսում են եւ որքան նրա ընկերները շարունակում են այդ կատարած աշխատանքը։ Եվ այդ ընկերները, այդ կարևոր մարդիկ, նրանց շարունակողները կարծես հենց նրանք Սիրով ներկայացնենք Գառնիկ Կարապետյանի համակուրսեցի Մասիս Կյուրեղյանն է, բարի առավոտ Մասիս, ինչպես նաև ընկերներից Մանե Սերգոյանը, ուրախ ենք ձեզ ողջունել։ Եվ այսպես դա շատ ցավալի է, երբ երիտասարդ հասակում կորցնում ես ընկեր, կորցնում ես մարդ, որը մեծ կատարած աշխատանք ունի, մենք չենք էլ ուզում հարցնել այդ ցավի չափը, ինչ որ դուք զգում եք։ Մենք ուզում ենք ձեզ հարցնել այն կատարած աշխատանքը, որ դուք շարունակում եք ձեր մեջ ուժ գտնելով։ Ձեզ հարցնենք Մասիս։ Ինչ մի փոքր պատմենք նախ Գառնիկ Կարապետյանի մասին, այն մարդիկ, ովքեր չգիտեն երկու բառով, եւ հետո նաեւ կատարած աշխատանքը խոսենք, խնդրեմ։ Էլի բարի ձեզ, շնորհակալություն հրավիրելու համար։ Նախ ասեմ, որ Գառնիկ Կարապետյանը շատ լուսավոր, ինչպես ասացիք, շատ լուսավոր լուսանկարիչ։ Այո, լուսանկարիչ ու բազմակողմանի զարգացած մարդ էր, տաղանդավոր շատ, ամեն ինչում առաջինն էր երաժշտության մեջ, լուսանկարչության, օպերատորության, նաև ռեժիսորիայով էր զբաղվում, առաջատար մարդ էր, այսպես ասեմ, էլի, այսինքն առաջին էր, ով time-lapse էր նկարում Հայաստանում, չգիտեմ, ինտերնետով, այո, time-lapse, ինտերնետով ապրանքներ էր պատվիրում, չգիտեմ, Canon-ի, ասենք, օբյեկտիվը դնում էր Nikon-ի վրա, ասենց ասեմ, էլի։ Արդեն պատկերացեք, հա, ինքը, այո, ինքն ուս է շատ տաղանդավոր։ Ստեղծագործում էր կաշվե իրեր, չէ՞։ Այո, վերջում էլ, այո, կաշվե իրեր էր պատրաստում։ Շրջանում, այո։ Այո։ Եվ մի փոքր է դուք երկու բառով ասեք, էմոցիան շատ լավն էր, շատ նկարագրով։ Հա, իհարկե, մեկ երկու բառով ավելացնեմ։ Իրականում ես ինքս լուսանկարիչ եմ ու ունեմ բազմաթիվ գոլեգաներ, որոնց հետ անդադ շփվում եմ տարբեր թեմաներով, բայց Գառնիկը եզակի լուսանկարիչներից էր ու եզակի մասնագետներից էր, ով անընդհատ պրպտումների մեջ էր, ինքը նվիրյալ էր իր մասնագիտությանը, ինքը նվիրյալ էր իր գործին, իր համար չկար ինչ-որ սահմանափակումներ, եթե ես հիշում եմ մի անգամ մենք զրուցում էինք ու ինքը տենց ասում էր ուզում եմ գնամ մոլորակներ նկարեմ, աստղեր նկարեմ, բայց շատ մոտիկից, նենց որ ոչ մեկ չի նկարել դեռ, ասում եմ լավ, բա ոնց էս անելու, էլի մենք Հայաստանում ես ինչքան գիտեմ չունենք տենց օբյեկտիվ, որը դու կարաս նկարես, ասում եմ չես ասում, ես կսարքեմ, ու հետո երևի մի երկու շաբաթ էր անցել, հիշում եմ մեկ էլ գրել է, ասում է, հələ նայեք էս ոնց եմ անում, ինչ եմ անում, ու տենց պատմում է, էլի թե ոնց է, ինչ որ տրուբաներ կպցնում իրար, հետո ինչ որ լինզաներ մեկից հանում, մեկի վրա դնում, ինչ որ բաներ էր պատվիրել, ու ինքը տենց շատ հետաքրքիր ստեղծագործող մարդ էր, իր համար ոչ մի բան չկար, որ իրան կարա արգելափակի ինչ որ բան անելուց։ Եվ այսօր այդ արգելափակումները առավել քան չկան, ինչու որովհետև դուք հիմա արել եք ցուցահանդես եւ երբ պիտի լինի։ Այո, ցուցահանդեսը արդեն սկսվել է ու մինչև ամսի 13-ը շարունակվելու է, եթե եք ժամանակ կարող եք այցելել Ժողարվեստի կենտրոնում։ Շաբաթ կայացել ցուցահանդեսը։ Ամսի 8-ին իր ծննդյան օրը։ Շատ լավ, մի փոքր նաև խոսենք նրա մասին, որ մեր օրերում լուսանկարիչները շատ են, տարբերվելն է դժվար եւ այսօր մենք խոսում ենք դրա մասին։ Ինչ է կարծում, նա ժամանակի մեջ կարողացավ մնայուն որևէ բան ստեղծել, որը որ փոխանցվի, որը դուք այսօր ցուցահանդեսի եք վերածել Մասիս։ Այո, միանշանակ այո։ Գառնիկը նկարել է, այսպես ասեմ, Մեղրիից մինչև Աշոտսկ, ամբողջ Հայաստանը, համ երկինքը, համ երկիրը հողը, ծաղիկները, լճերը, չգիտեմ, որ գաք ցուցահանդեսին կտեսնեք այնտեղ իր աշխատանքները ընդամենը մի չնչին մասն է։ Այո, շատ քիչ տոկոսն է։ 39 ընդամենը 39 նկարը հազարավորներից, այնտեղ պատկերված է Բոշի լիճը, Գեղարոտի ջրվեժը եւ լիքը տեսարժան վայրեր ու նաեւ ինչպես նաեւ իր կողմից բացահայտված վայրեր Հայաստանում ու նկարահանված շատ յուրահատուկ ձևով, թե աստղերը, թե ամեն ինչը իր աչքով։ Հիմա նայում ենք այս լուսանկարներին,
Սա Photoshop է թե իրականություն։ Գիտեք, Ֆոտոները ուղղակի հարցի համար։ Photoshop-ը շատ հավաբերական հասկացություն, այսպես ասած, սա ինքը տեխնիկայի ու կոմպոզիցիայի շնորհիվ է ստացել այս ամենը։ Տեխնիկայի կոմպոզիցիայի գիտելիքի իհարկե շատ հետաքրքիր բան կա, որ իր ընտանիքը նաև իր կողքին է միշտ եղել ու աջակցել ամեն հարցով ու տենց մենք միշտ կատակում էինք, ասում էինք Գառնիկ, ո՞նց ես համոզում ձեր տնեցիներին, երբ որ ինչ որ տեղ եք գնում, համոզում ես մարդկանց, օրինակ գիշերվա ես իմ քանիսին գնում ես, նստում ես, իրանք էլ ես գալիս են օգնում են, միասին գնում եք, նստում եք, որտեղ մի հատ լուսանկար անելու համար մինիմում գոնե թե 20 րոպե պետք է, որ աստղերը հասցնեն պտտվել ու այդ բաները ստացվի։ Ու տենց ասում եմ, ո՞նց ես կարող համոզես, էլի ու հետո տենց երբ որ խոսում էինք արդեն իր տնեցիների հետ, տենց ասում էին, որ իրանց համար այդ շատ արժեքավոր է, էլի, որտեվ իրանք շատ լավ են հասկանում, թե ինքը ինչ արժեք է իրականում ստեղծում։ Դրանք մնայուն բաներ են։ Գառնիկը իսկապես կարծես պատկերներով մտածեր։ Ու դա հենց նկարները շատ փոխանցում են։ Շատ էմոցիոնալ, շատ հետաքրքիր։ Չգիտեմ, այստեղ չի ներկայացված իր դիմանկարներ նկարանած, եթե մարդիկ առիթ ունենան ծանոթանալ իր նկարած դիմանկարները, շատ Դուք կծանոթացնեք, դուք պատրաստվել եք ինչ-որ, որ մի ցուցահանդեսով չսահմանափակվի, վստահ եմ։ Ցանկալի կլինի, որպեսզի բազմաթիվ ցուցահանդեսներ ունենա Գառնիկը, որովհետև այս ցուցահանդեսին իրոք շատ քիչ բան է ներկայացված ու հենց այդ դիմանկարների մասով էլ ասում են, որ Գառնիկը ամենա երևի իդեալական լուսանկարիչն էր Հայաստանում, ով որ տեսնում էր կնոջ իդեալական էմոցիաներն ու պատկերը, ու ինքը շատ իրոք սիրուն կանանց դիմանկարների շարք ունի, որը որ իրոք հրաշալի կլինի, եթե կարողանանք եւս մի ցուցահանդես անել ու ներառել։ Շատ կուզենք որ մարդիկ տեսնեն կանոններին, այո, որ կարողացավ Գառնիկի ընտանիքը կազմակերպել այս ցուցահանդեսը, իրոք շատ հետաքրքիր ցուցահանդես է, խորհուրդ կտամ մեր ազգաբնակչությանը գնան, տեսնեն, թե ինչեր է ստեղծել Գառնիկ Կարապետյանը։ Շատ կարևոր առաքելություն է կատարել, որովհետև շարունակել դա հերոսություն է նաև։ Այս դժվար պատկերացնում ձեր էմոցիաները, որովհետև այդ դեպքից առաջ մի շաբաթ առաջ Գառնիկի հետ միասին մենք Սևանում նկարանումներ էինք անում, ինքը շատ նույն ձև, նույն, չգիտեմ, էներգիայով ինքը նկարում էր ու իր համար շատ դժվար էր հենակների վրա աշխատելը, ասեմ, այդ գիշերներով աստղեր նկարելը շատ բարդ աշխատանք էր։ Առաջինը ինչ որ հիշում եք Գառնիկից, ո՞րն է, ինչ որ խորհուրդ կամ ինչ որ խոսակցություն ո՞րն է, որ կառուցնացնեք։ Թեկուզ նրա կարգախոսներ օրինակ։ Ես օրինակ կարգախոս չէ, բայց էլի մի հատ շատ հետաքրքիր պատմություն կա, դե Սևան երաժշտական փառատոնի ընթացքում, երբ որ լուսանկարում էի, ես լուսանկարում էի ու Գառնիկն էլ ընթացքում ինչ որ էլի նկարներ էր անում, մի քանի րոպեում ուղղակի նենց նկարներ էր անում, որը ասենք նայում եմ, ասում եմ, Գառնիկ, ո՞նց ես անում։ Ես տենց նկարում եմ, բան, մեկ էլ Գառնիկ եկա, ասենց ասեմ ոնց անես, որ լավ լինի։ Սենց մի վարքյան ընդամենը էլի, դե երբ որ հասկանում ես տեխնիկայից բռնում ես ինչ ասում, սենց բայց ուզում եմ ասեմ, ես չէի մտածել, որ կարամ ես տենց անեմ, որ լավ լինի, բայց ինքը տենց մի վարքյան էլի, սենց արա, հələ տես ինչ լավ կլինի։ Դա է մի մասնագիտական գործիքներ։ Շատ լավ, եկեք նաև այն լուսանկարները, որ մենք տեսանք, թեև ես անկեղծ ասեմ, առաջին անգամ եմ տեսնում եւ շատ տպավորիչ, ինչպիսին էր մարդկային փոխհարաբերություններում։ Ուրիշ բան է, որ մարդը շատ տաղանդավոր է եւ ուրիշ բան է ինչպիսին է նա կյանքում ընկերների հետ սովորական առօրյա շփումներում։ Ես Գառնիկին ճանաչում եմ 2008 թվականից, երբ երկրորդ կուրսում միացավ մեզ, գնաց բանակ, եկավ այսպես պատմություններ կան, ինքը շատ շփվող մարդ էր, շփվում էր տարբեր բնակավարերի տարբեր մարդկանց հետ, տարբեր մասնակցություններում էլի ինքը պրպտող էր, ամեն ինչից հասկանում էր ու շատ շփվող էր որպես մարդ իր հետ շատ ճանապարհներ են անցել, երկար ճանապարհներ ու շատ հետաքրքիր մարդ էր։ Շատ լավ, այդ հետաքրքիր մարդը ինչու՞ էր կայանում զուտ այդ իմաստով։ Համել մի բան էլ ավելացնեմ, բացի այդ ամեն ինչը շփվելը եւ այլն, ինքը շատ շփվող էր ճիշտ է, բայց ինքը շատ զգույշ մարդ էր։ Ինքը այնպես էր շփվում ամեն մարդու հետ, որ երբեք ոչ մի կետում հանկարծ չնեղացնի։ Իր մոտ այդ ես միշտ զարմանում էի ու ինքը շատ դժվարությունների միջով անցել, այդ հենակների վրա անընդհատ ինչ որ բուժումներ եւ այլն, հենաշարժողական խնդիր ուներ ինքը։ Ու
ինքը բացարձակ չէր չարացել դրանից։ Ինքը այնքան խնդիրների միջով ու ես միշտ sense նայում էի, զարմանում էի, ասում էի, Գառնիկ, ես քեզանից այնքան բան ունեմ սովորելու ու մինչև հիմա էլի, երբ որ ես տենց հիշում եմ այդ ամեն ինչը, իմ համար այդ շատ մեծ դպրոց է եղել իր հետ շփվելը, իր հետ զրուցելը, այդ կողքից նայելը ինքը մարդկանց հետ ոնց է շփվում, այդ կոմունիկացիայի իր եզրերը ոնց է ինքը գտնում տարբեր մարդկանց հետ։ Այդ շատ հետաքրքիր բան է, ամեն մարդու դա հասու չի։ Հա, ու նման մարդիկ միշտ հետք են թողնում, ու ինքը միշտ ստեղծագործում էր, ճիշտ է, եւ հարաբերությունների մեջ էր ստեղծագործում, եւ իր կյանքում միշտ ինքը ստեղծագործողի դերում է։ Այս վերջում էլ ինչպես նշեցինք, կաշեգործությամբ էր զբաղվում ու ես իրան հարցեցի ինչու ես զբաղվում, իրանց տան էի, ասեց սիրում եմ։ Սիրում եմ, վերջ։ Դե գերագույն արժեքն է ամենը։ Շատ լավ։ Նաև եկեք խոսենք ինչ է կանելու հետագայում։ Դա շատ կարևոր է, որովհետև այն ինչ որ եղել է, կան բաներ, որոնք մենք չենք կարող հետ բերել, բայց կան բաներ, որոնք մենք կարող ենք անել։ Ոչ միայն մեր մխիթարության, այլ ընդհանրապես տարածելու եւ այլն։ Ինչ պլաններ ունեք ձեր ուղեղում, իսկ դա պիտի լինի։ Նախ պատրաստվում էին Գառնիկի ընտանիքը, Աննայի քույրը հիմա այս պահին ինքն էր կազմակերպել իրականում շատ ամեն ինչ իր ձեռքերի շնորհիվ է անելու շնորհիվ է եղել, հա, այս վերջին ցուցահանդեսը ու հիմա պատրաստում ենք երկրորդին ու նաև մեր համար այդ ոնց որ ասեցիք կարևոր բաներից է իր աշխատանքը մաքսիմալ տարածելը, որ մարդիկ ճանաչեն այն ինչ որ ինքը արել է ու այդ շատ փոքր մասը չէ, հնարավորինս շատ, հնարավորինս բաց ու հնարավորինս նաև Հայաստանից դուրս էլի։ Դուք մասնագիտական ոլորտում նշեցիք ինչ եք սովորել, իսկ մարդկային փոխհարաբերություններում ինչ եք սովորել Գառնիկից։ Պայքարելու երևի այդ ունակությունը, որ ինքը իրան ամեն ինչ շատ դժվար էր տրվում, շատ դժվար էր շարժվում, մանավանդ մի ասենք 10-15 տարի առաջ շատ դժվար էր իրան տրվում, ասենք պատկերացրեք ինքը մի րոպե ֆոտոֆիլմ ստանալու համար նկարահանում էր մոտ 10-ից 11000 ֆոտո։ Ու այդ ամբողջ գիշեր ու մի գիշերով չէր սահմանափակվում, մի քանի օր, մի քանի գիշեր այդ ցրտին, շոքին ու կապ չուներ, ինքը ֆանատ էր, ինքը սիրում էր իր աշխատանքը, չգիտեմ, իր հոբին էր, համ լուսանկարությունը, համ օպերատորությունը, համ կաշեգործությունը ու ստեղծագործում էր երաժշտության ոլորտում ամենտեղ։ Մասից ձեր հագուստին հետաքրքիր գրառում կա նվաճիր պահը։ Այո։ Դուք եք լուսանկարիչ։ Լուսանկարիչ օպերատոր։ Եվ ինչ է ձեզ համար պահը։ Մանավանդ որ դա պետք է նվաճես։ Նվաճելու Ես մի հնարավորություն։ գիտեի որ պահը պետք է ֆիքսել, վայելել, բայց նվաճելը մի տեսակ շատ պահանջատիրական է այս առումով, բայց երբեմն շատ մարտահրավեր։ Այո։ Ինչ որ մի Չգիտեմ, պետք է ապրել պահը, լավ ապրել պահը, որովհետև կյանքը, չգիտենք, ճակատագիրը ոնց կլինի ամեն մարդու համար, ու պետք է ապրել այդ պահը լիարժեք, ոնց որ Գառնիկն էր ապրում, իրոք ինքը ապրում էր լիարժեք, հետո իր օրը լեցուն էր, չկար ուղղակի օր, որ ինքը ասենք հավես չունենար, այսպես ասեմ։ Ինքը զբաղված էր, եթե համակարգչի դեմը չէր նկարում էր, եթե հակառակը sense ասեմ։ Մանե Իրանից երբեք չէր լսի, որ ինքը լավ չի զգում կամ վատ առողջ է կամ հոգնած է։ Այդ հոգնած չլինելն եմ ես իրենից սովորել։ Ես անընդհատ ինչ որ տարբեր շփման մեջ, տարբեր ինչ որ տեղերում միասին աշխատելուց հետո ես հասկացա, որ ես իրավունք չունեմ ուղղակի ասել, որ ես հոգնած եմ, որովհետև դա իրականում ենթագիտակցական ինչ որ բան է, որով մարդը իրեն համոզում է ու արդարացնում է, բայց իրականում չկա նման բան, կամ ինչ որ բան ուզում ես անել, կամ չես ուզում անել։ Ու այդ ուզելու արդեն չափն է, էլի ոնց որ չափից է կախված անելիքների ստացվելը կամ չստացվելը։ Ու Գառնիկի մոտ այդ ուզելու չափը միշտ շատ մեծ է եղել ու իր մոտ միշտ ստացվել է։ Թեև կհամարեք, որ այստեղ կարող է շնորհակալության բան չկա, բայց շնորհակալություն այն ընկերներին, ովքեր այսօր ինչ որ բան անում են այդ ամենը կայացնելու համար, շնորհակալություն ուժեղ կորող ծնողներին, այո։ Ես իրականում ուզում եմ շատ մեծ շնորհակալություն ասել իր ընտանիքին, որտեվ իրականում իր ընտանիքն է, որ իրան ամեն ինչով օգնել է, իրան ամեն ինչով աջակցել է ու հիմա էլ իրանք ամեն ինչ անում են, որ Գառնիկի աշխատանքները հանրությանը հասանելի դառնան ու հանրությունը իմանա դրա մասին։ Դուք էլ հիմա երևի ինչ որ լուսանկարներ անելուց նրա հայացքն եք հիշում, երևի կատակները, ռակուրսից եք փորձում ինչ որ բան նկարահանման տեխնիկան, ուներ յուրահատուկ նկարահանման տեխնիկա, տիրապետում էր ֆոտո-վիդեո տեխնիկային շատ ընտիր, շատ հոյակապ առաջիններից էր Հայաստանում, այսպես ասեմ, առաջադար մասնակետ էր։
Շնորհակալություն մեզ սիրուն կարվելու համար։ Դուք այնքան գեղեցիկ նկարագրեցիք։ Շնորհակալություն մեզ։ Հերոստատիտողներին մնում է մինչև ամսի 13-ը նշեցիք։ 13-ը, այո։ Տեսնել այդ գեղեցիկ։ Այո, անպայման թողան նայեն։ Նորից հիշեցրեք վայրը Ժող արվեստների Թանգարանում։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ եւ հետագայում եք ասում, որ էլի նման միջոցառումներն են, մենք հուսով ենք մեծ հաճույքով ձեզ կլուսաբանենք։ Շատ շնորհակալություն։ Տեղյակ լինեն։ Շատ շնորհակալություն։ Լավ օր։ Մերսի ձեզ հրավիրելու։ Իսկ մենք դիտենք գովազդ։